մեր հստակ պատասխանը եղել է դա, որ այդ մոլորություններից հետ կանգնեք, դա հնարավոր չէ։ Մենք տեսել ենք այդ խտրական քաղաքականությունը, եւ դրանից հետո անցել է 30 տարվա ադրբեջանական հայատյաց քաղաքականություն, որևէ ռացիոնալ մարդու մտքով կարող է անցնել, որ դրանից հետո Արցախը կարող է ապրել ադրբեջանի կազմում, կամ արցախցին կարող է պաշտպանված իրավունքներ ունենալ ադրբեջանի կազմում։ 80 մարդ դաժանաբար սպանվել է ադրբեջանի քաղաքացիական անձ, դաժանաբար սպանվել է ադրբեջանի կողմից։ Ադրբեջանը սիստեմատիկ համակարգված կերպով իրականացնում է հայկական մշակույթի ոչնչացում ու վանդալիզմ։ Ու դրանից հետո ինչ ինքնավարության մասին է խոսքը։ Ну, смотрите, международная организация, даже недавно, да, генсек НАТО заявлял, что Азербайджан очень хороший партнер. Получается, что ваши многочисленные доклады, распространенные в ООН, в ОБСЕ, все наши разговоры, обращения в ЕСПЧ, и вот у них Азербайджан хороший партнер, потому что он продает газ. Айо, са իրականությունը, са դար իրականությունն է, որ մարդու իրավունքների պաշտպանությունը թաղված է քաղաքական շահերի տակ, քաղաքական եւ աշխարհակաղակական շահերի տակ։ Եվ սա այն մտահոգությունն է, որ մեր կողմից բազմիցս նաեւ բարձրացանվում է տարբեր քննարկումների ժամանակ, որ պետք չէ խոսել մի բան, այսինքն անիմաստ է դառնում երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ստեղծված այդ տոննաներով փաստաթղթերը, եթե այդ ամեն ինչի դնելու եք մի կողմ ու սпасարկելու եք քաղաքական շահերը։ Բայց սա չի նշանակում, որ մենք չպետք է գնանք այդ ճանապարհով։ Այսինքն մենք ունենք այդ, այսպես ասած, այդ քարտը, որը մենք պետք է անընդհատ օգտագործենք, միշտ պիտի օգտագործենք։ Ինքնորոշման իրավունք, Արցախի ժողովրդի անվտանգ ապրելու իրավունք, կյանքի իրավունք, մեր մշակութային արժեքները պահպանելու իրավունք, եւ սա ընկալելի է միջազգային հանրության հանրային դաշտում։ Այսինքն, եթե քաղաքական որոշում կայացնողները անդադար քաղաքական շահերին են հղում անում, ապա առնվազն հանրային շահերով առաջնորդվողները, նրանց համար ընդունելի է իրավունքների պաշտպանության օրակարգը։ Եվ մենք հենց դա ենք թիրախավորում։ Այսինքն, իմ խնդիրը Եվրոպայում կամ Ամերիկայում կամ Ռուսաստանում ապրող մարդուն բացատրելն է, որ այ եղբայր, այլ բարեկամ, հնարավոր չէ Ադրբեջանի կողմից վարվող այս քաղաքականության պարագայում ապահովի Արցախի ժողովրդի իրավունքները, դա բացառված է։ Եվ ես այս համատեքստում իմ տպավորությունը կարող եմ ասել, որ եթե օրինակ նույն ռուս խաղապահները միջև Արցախ գալը այլ կարծիք ունեին մեր հակամարտության վերաբերյալ, ապա այստեղ տեղում լինելով արդեն այս 1.5 տարվա ընթացքում նրանք բազմաթիվ այլ հանգամանքների են ծանոթացել, եւ տեսանելի է նաեւ նրանց վերաբերմունքը այս հարցերի նկատմամբ։ Եվ սա է նաեւ պատճառը, որ մենք շատ հաճախ միջազգային տարբեր գազմակերպությունների ներկայացուցիչների ասում ենք, լավ, մեզ չեք հավատում, եկեք դուք ձեր աչքերով տեսեք։ Այսինքն, եկեք դուք իրականություն ձեր աչքերով տեսեք ու դրանից հետո արդեն ձևակերպեք ձեր օրակարգերը։ Ոչինչ։ Եկողներն էլ շատ Ռուսաստանին չեն հավատում, չէ՞։ Պարոն Ստեփանյան, Ռուսաստանին չեն հավատում։ Դուք քաղաքական որոշումներ կայացնողների մասին խոսեցիք, Հայաստանում կարծես թե քաղաքական որոշումներ կայացողները ևս այդքան չեն պնդում այն սկզբունքներին, որոնք որ դուք նշեցիք։ Հետևաբար ինչ պիտի, որոնք պիտի լինեն մեր քայլերը, ինչ պիտի անենք։ Հայաստանի դիրքորոշում նաև որն արտահայտված է 6 կետերում, նշված էր, որ Արցախի ժողովրդի անվտանգակվելու իրավունքի ապահովում եւ Արցախի վերջնական կարգավիճակի հստակեցում։ Ես կարծում եմ, որ Հայաստանը պետք է հստակեցնի, ինչ նկատի ունի Արցախի ժողովրդի վերջնական կարգավիճակ ասելով, եւ նաեւ պետք է հստակեցվի, գոնե առնվազն այն մակարդակով հստակեցվի, որ այդ վերջնական կարգավիճակը չի լինելու Ադրբեջանի կողմից։ Իշխող պատգամավորներից մեկը հենց մի ժամանակ առաջ հայտարարել էր, որ դա էլ է կարգավիճակ, Ադրբեջանի կազմում լինելն էլ է կարգավիճակ, այսինքն կա այդ մտավախությունը ամեն դեպքում։ Ինչ ուզում են թող հայտարեն, մեզ համար ընդունելի չէ այդ տարբերակը։ Արցախի ժողովուրդը չի ընդունելու կարգավորման մի տարբերակ, որը իր համար ընդունելի չէ, այսինքն ինչ լավ Ինչ մտավախություն, իսկ կա շանձողի հետ կապված, որ ասում եմ